Կարդանք Աստծո խոսքը, որպեսզի փառավորվի Սուրբ Երրորդությունը, ամեն։ Եվ Հիսուսը շրջագայելով ամբողջ Գալիլեան սովորեցնում էր նրանց ժողովարանների մեջ եւ քարոզում արքայության ավետարանը, բժշկում ժողովրդի մեջ եղած հիվանդություններն ու բոլոր ախտերը։ Նրա համբավը տարածվեց ողջ Սիրիայում եւ նրա մոտ բերեցին բոլոր տարբեր ախտերով ու ցավերով տառապող հիվանդների եւ դիվահարների, լուսնոտների եւ անթամալույսների, եւ նա բժշկեց նրանց։ Եվ շատ ժողովուրդներ, որոնք եկել էին Գալիլեայից, Դեկապոլիսից, Երուսաղեմից, Հրեաստանից եւ Հորդանանի մյուս կողմից, հետեւում էին նրան։ Եվ բազմությունը տեսնելով, նա լեռը բարձրացավ, եւ երբ նստեց այնտեղ, աշակերտները եկան նրա մոտ։ Եվ իր բերանը բացելով, սովորեցնում էր նրանց եւ ասում. Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի թագավորությունը։ Ուզում եմ զուգահեռներ անցկացնենք Մովսեսի եւ Հիսուսի միջեւ։ Ինչպես Մովսեսը հրեաներին Եգիպտոսից հանեց, ամեն տեսակի աղտերից Եգիպտոսի հանեց եւ բերեց, հաստրեց Սինա լեռը եւ բարձրացավ լեռը, որտեղից ստացավ օրենքը, այնպես էլ տեսնում ենք Հիսուսը տարբեր տեսակի ցավերից, տառապանքներից, դևերից ազատելով ժողովրդին իր հետ բարձրացեց լեռը, որտեղ պետք է տար նոր օրենքը, Աստծո արքայության ավետարանը։ Եվ սա շատ կարևոր է, սիրելի քույրերս, եղբայրներս, որպեսզի տեսնենք ինչով է սկսում Տեր Հիսուսը իր արքայության ավետարանը։ Ասում է Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը։ Ինչ է նշանակում Երանի։ Մարդիկ ինչ են լսում, ինչ են հասկանում Երանի ասելով։ Աշխարհի մեջ մարդը մտածում է, Երանի ես առողջ լինեմ, չհիվանդանամ։ Երանությունը այսինքն մի վիճակ է, որ լավ է քեզ, երջանիկ ես, նեղություն չունես, տարապ։ Մեկ ասում է Երանի ես լավ հարուստ լինեմ, մեկ ասում է Երանի ես պաշտոն ունենամ, մեկ ասում է Երանի թանկարժեք մեքենա ունենամ, մեկ ասում է Երանի գիտություն ունենամ, լավ ջութակ նվագեմ, ես շատ գիտեմ, ամեն մարդ մի բան ասում է, եւ այս բաներից ոմանք լավ բաներ են, ոմանք այդքան էլ լավ բաներ չեն, բայց ամեն դեպքում մարդիկ մտածում են Երանի ես բանը, Երանի են բանը, բայց Հիսուսը ասում է Երանի ես ոչ մի բաներից, ինչ որ աշխարհում մարդիկ խոսում են, Հիսուսը Երանի չի տալիս ես բանի։ Եվ Սուրբ խոսքը մեզ սովորացնում է, որ ինչ մարդիկ ուզում են հարուստ լինեն, մարդիկ ուզում են ճոխ ապրեն, մարդիկ ուզում են այսպես ամեն բան ունենան, բայց Հիսուսը ասում է Երանի աղքատներին։ Տեսնենք ինչ հասա նշանակում։ Սուրբ գիրքը մեզ սովորացնում է, որ երկու տեսակի հարստություն կա, մի տեսակը Աստված չի հավանում, մի տեսակը հավանում է։ Այն տեսակի հարստությունը, որ միայն դիզվում է այս աշխարհի համար, միայն դիզվում է ժամանակավոր հաճույքների համար, միայն դիզվում է, որպեսզի մեղքերը շատացնենք, Աստված մերժում է այս հարստությունը եւ ասում է ոչ։ Իսկ այն հարստությունը, որ մարդը դիզվում է երկնքի համար, երկնքում գանձա դիզում, այսպեսի հարստությունը Աստված հավանում է եւ ասում է այո։ Եվ դուք հիշեք Մեծահարուստին եւ աղքատ Ղազարոսին։ Այստեղ այս Մեծահարուստը, որ հարստությունը դիզել էր, ամեն օր քեֆ էր անում, ամեն օր ուտում խմում էր, բայց նա Երանի մեկը չէր, որովհետև նրա վերջը շատ վատ եղավ։ Իսկ այս աղքատը, որ իր հարստությունը դիզել էր երկնքում, գնաց եւ Աբրահամի գոքում իր խաղաղությունը եւ հանգստությունը գտավ։ Ինչպես էս երկու տեսակի հարստություն կա, մեկը փնովելի, մեկը գովելի Տիրոջ կողմից, այնպես էլ երկու տեսակի աղքատություն կա, որը մեկ գովում Աստված եւ չի գովում։ Այն աղքատությունը, որը այսպիսի աղքատություն է, Սուրբ Աստվածը մեզ բժշկելով ամեն տեսակի դևերից, ամեն տեսակի մեղքերից, մեզ կանչելով իր ավետարանի լույսին, հորդորում է մեզ, որ մենք Սուրբ Հոգին ստանանք, Սուրբ Հոգու պտուղը ստանանք, եւ Աստված նայում, արդյոք մենք հարստացել ենք այս պտուղով, թե ոչ։ Եթե տեսնում եմ մեր վրա չկա, մենք աղքատ ենք խաղաղությունից, մենք աղքատ ենք եղբայրասիրությունից, մենք աղքատ ենք ողորմությունից, մենք աղքատ ենք աստվածային իմաստությունից, Աստված չի հավանում այսպիսի աղքատություն։ Բայց Աստված հավանում է այն աղքատությունը, երբ որ մենք աղքատ ենք նախանձից, երբ որ մենք դադարեցրել ենք մեր հպարտությունը, երբ որ մենք բաժանվել ենք մեր դյուրագրգռությունից, այսինքն աղքատացել ենք տարբեր տեսակի հոգևոր աղտերից,
Այս հոգևոր աղքատությունն է, որ Աստված գովում է։ Եվ ասում է հոգսի Երանի հոգևոր հոգիով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի թակավորությունը։ Չեմ ուզում պատմական բաներ խոսեմ, Եսայի մարգարե օրերին ինչպես էին մարդիկ աղքատանում եւ սպասում Աստծուն, ինչպես իրան գիտեին, որ այդ աղքատների համար Մեսիան գալու է եւ պատգամ տա։ Եվ Հիսուս ասում է Երանի ձեզ, որ այդ Եսայի մարգարեության Եսայի այս Աստծո աղքատները դուք եք այսօր, որ լսում եք այս խոսքը։ Ես այս բանը թողնում եմ, քանի որ ժամանակ չունենք շատ այսպես պատմական էքսկուրս անցնել, ուղղակի ձեզ որպես Աստծո ժողովուրդ ասում եմ, արդյոք դու աղքատացել ես քո մեղքերից, քո չարություններից, եթե այո, Աստված քեզ երանի է տալիս։ Եվ պատկերացրեք, ինչպես Հակոբ Նահապետը տեսավ մի աստիճան, որ երկրից դեպի երկինք էր տանում, եւ այդ աստիճանի գլխին կանգնած էր ինքը Տերը։ Եվ սա մեծ պատգամ էր Հակոբ Նահապետին եւ մեզ բոլորիս, որ Աստված մեզ սպասում է, մենք պետք է բարձրանանք այս աստիճանով, մինչեւ հասնենք Տիրոջը։ Եվ այս աստիճանի առաջի քայլը, առաջի այսպես աստիճանը սա հոգիով աղքատ լինելն է։ Ինչ է նշանակում հոգիով աղքատ լինել։ Երբ որ դու գալիս ես Աստծո մոտ, ինչ ես բերում քո հետ։ Մեկը բերում է իր իմաստությունը, մեկը բերում է իր հարստությունը, մեկը բերում է իր ծնողներին, ասում է պապս քանա եղե, ես շատ գիտեմ ինչ, մարդա մի բանով մոտենում է Աստծուն։ Սա Աստված չի ընդունում։ Երբ որ մենք մոտենում ենք Աստծուն, մոռացի քո գիտությունը, քո գիտությունը Աստծո դեմ ոչինչ է։ Մոռացի քո սերունդը, ինչից ես դու սերվել։ Սա ոչինչ է, կապ չունի, դու հայ ես, ճապոնացի ես, Աստծո համար սա կապ չունի։ Մոռացի ինչ ես սովորել, մոռացի ինչ եկեղեցուց ես, ամեն բան մոռացի, երբ որ կանգնում ես Աստծո առաջ, դու աղքատ ես, դու կարիք ունես Աստծո։ Միայն քո մեղքերը հիշի, որպեսզի Աստված լվակ ես և մաքրի։ Եվ ահա այսպիսիններին Աստված երանի է տալիս։ Մի մտածեք, թե մենք այսպես չենք կանգնում Աստծո առաջ։ Մենք աղոթ քանելուց չենք կարողանում լռենք։ Մենք կարնում ենք այնպես, կարծես Աստված մեզ ինչ-որ բան է պարտական և պետք է տա։ Եվ դա համար, որտե՞ղ գիտեմ, երբ որ չի տալիս մեր աղոթքի պատասխանը, մենք նեղանում ենք Աստծուց։ Որտե՞ղ մտածում ենք, պարտքերը չփակեց Աստված։ Սա է, որ մենք հարուստ ենք, չակերտավոր, բայց Աստծո ուզած հարստությունը շիշը չի սա, այլ մեր հարստությունն է։ Մենք ամեն մեկս ինչ-որ բաներ ենք ուզում բերենք Աստծո մոտ։ Միջդեռ Աստված ուզում է, որ մենք աղքատ լինենք։ Եվ սա Աստվածային հատկությունն է, այս աղքատությունը։ Պողոս Առաքյալն ասում է, նա որ հարուստ էր աղքատացավ։ Հիշում եք այս խոսքը։ Հիսուսը, որ հարուստ էր աղքատացավ մեզ բոլորի համար։ Ինչի՞ մենք չենք ուզում աղքատանանք։ Մենք Աստծո չափ հարուստ ենք, որ չենք կարողանում աղքատանալ։ Ինչ ունենք մենք։ Ինչ ունես դու, որ հպարտանում ես Աստծո առաջ։ Ինչ ունես, որ Աստված քեզ չի տվել։ Ուրեմն Աստծո առաջ կանգնելուց պետք է աղքատանանք։ Եվ այս ամենակարևոր բանը սա է, որ մենք այդ աստիճանով պետք է բարձանանք, եւ այդ աստիճանով բարձանալուց նմանվենք Հիսուսին, մոտենանք Աստծուն, դառնանք Հիսուսի նման։ Ինչպե՞ս պիտի դառնանք Հիսուսի նման։ Հիսուսը ինքը իր խոսքի մեջ ասում է, ասում է, ինձ նմանվեք, որ հրաշքներ եմ անում, հիվանդներ եմ բժշկում, հա, որ հարություն եմ տվել աղքատ Ղազարոսին, ինձ նմանվեք։ Ինչ է ասում Հիսուսը։ Ապրեք, ասում է, նմանվեք ինձ, որ հեզ եմ և սրտով խոնար։ Մարդիկ այսօր կարող է հրաշքներ անեն, նույնիսկ մեռելներին հարության են, բայց եթե հպարտ են, հպարտություն կայացվես, ա ոչինչ չի Աստծո, Աստծո համար։ Աստված մեզ նայում է, որպեսզի տեսնի, արդյոք ես խոնար եմ, արդյոք հեզ եմ, թե չէ։ Եվ այս աշխարհային մտածողությունը, որ մենք ինչ-որ բան արժենք, մենք բերում ենք որպես քրիստոնյաներ մեր եկեղեցիների մեջ, մեր համայնքների մեջ։ Հիմա ուզում եմ հատուկ ձեզ դիմել, երիտասարդներ, որ այստեղ նստած եք, դուք նոր եք սկսում ձեր հոգևոր այս աստիճանի բարձրացումը, հոգևոր կյանքը։ Առաջի քայլը, առաջի և ամենակարևոր բանը խոնարությունն է, աղքատ լինելը Աստծո առաջ, Աստծո առաջ խոնար լինելը, ոչ թե խոնար դեմք ընդունել սենց կանգնելը, ճիշտ հասկացեք, խոնար լինել նշանակում է Աստծո ասածը անել, Աստծո ուզածը անել, Աստծուն ենթարկվել, սա է խոնարություն։ Եվ առաջի աստիճանը խոնարությունն է։ Եթե դու ես աստիճանը ոտքդ չդնես, առաջի աստիճանին չես կարող բարձրանալ երկրորդ աստիճանի վրա։ Բայց երկրորդ աստիճանում էլ է խոնարությունը կարևոր, նույնիսկ վերջի աստիճանում, երբ որ հասնենք Հիսուսին, այնքան մենք մոտենանք Աստծուն, որ արդեն Հիսուսի հետ, ոնց որ Մովսեսը Աստծո հետ դեմ առ դեմ խոսում էր, մենք էլ սենց
կարողանանք խոսանք, էլի այդտեղ պետք է խոնարհությունը, որովհետև սատանան ամենամոտիկն էր Աստծուն, ամենամոտն էր Աստծուն, բայց հպարտության պատճառով ընկավ, եւ իշքան վերև ենք բարձանում, այնքան ընկնելը ավելի ցավոտ է լինում, իշքան մենք բարձանանք վերև, այնքան մենք մեր խոնարհությունը պետք է շատացնենք, որովհետև ընկնելը ավելի ցավոտ է լինում, ծերեր ձեզ եմ դիմում, դուք որ արդեն մոտեցել եք ձեր կյանքի ավարտին, եւ ահա հանդիպելու եք Աստծուն, խոնարհությունը ամենակարևոր բանն է ձեզ համար, խոնար եղեք Աստծո առաջ, որովհետև մի մտածեք, թե մենք կյանք ենք ապրել Քրիստոս հետ, ճանապարհ ենք անցել, կապ չունի, հիշեք սատանային, որ լույսի հրեշտակ էր դարավ խավարի իշխան, եւ միջին տարիքի մարդկանց էլ եմ դիմում, այսպես կարծես մենք ինչ-որ երիտասարդությունից անցել ենք, մոտենում ենք մեր այս հասուն տարիքին արդեն, այստեղ էլ կարծես այս խաշմերուկի վրա մենք կանգնած ենք, եւ մեզ էլ է պետք այս խոնարհությունը, որպեսզի մենք խոնարհվենք Աստծո առաջ. Ես վերջերս կարդում էի Սուրբ Հայրերիս մեկի գրվածքը, եւ տեսա հիմիկվա քրիստոնյաներս եւ այն ժամանակվա քրիստոնյաները ինչ տարբերություններ են ունեցել իրար մեջ. Այս մարդը ասում է, այս հայրը, եկեղեցու հայրերից մեկը, ասում է, քրիստոնյայի ամենավտանգավոր բանը պատիվն է, որ պատիվ են տալի իրան, էլի։ Եվ տեսա, որ իրոք այն ժամանակ մարդիկ պատվից փախնում էին, հենց մեր կաթողիկոսների պատմությունը, եթե կարդանք, զորով բռնե, տարե զորով կաթողիկոս են դրել, հա, մարդկանց այդ սրբերի կյանքը կարծում են փախել են միշտ, զորով բռնե, Հովհաննես Ոսկեբերանին գողացել են, չի իմացել, կանչել են կարգի մեջ, ասել են, բան ունենք հարցնելու, գողացել տարել են Կոնստանդնապոլիս, դրել են բան պատրիարք ամբողջ իմպերիա, ոնց է, կայսրության, մարդիկ չեն ուզել, մարդիկ փախել են պատիվներից, եւ նույնիսկ այդ դեպքում, երբ որ իրանք դարձել են մեծ պաշտոնների, փախել են պատիվներից, չեն ուզեցել, որտեղ իմացել են, որ պատիվը ամենավտանգավոր բանն է, որ քրիստոնյային կարող լինի, որտեղ երբ որ մարդը պատվում է, սկսում է հպարտանալ, սկսում է հարստանալ ոչ թե Աստծով, այլ սկսում է հարստանալ իր պատիվներով, իր կոչումներով, իր չգիտեմ ինչերով, այսպես կասկածելի բաներով ժամանակավոր, եւ Աստծո փառքը փոխանում է իր փառքին, մարդը սկսում է արդեն խարոզել ոչ թե Աստծո փառքի համար, այլ որ իրան պատիվ տա, մարդը երկում է ոչ թե որ Աստված փառաբանվի, որ ասեն ինչ լավ երկիչ է, մարդը գալիս է խարոզի ոչ թե նրա համար, որ Աստված փառավորվի, այլ ինքը իրան ուզում փառավորի, եւ այս պատիվը շատ վտանգավոր մի բան է, սիրելի քույրերս եւ եղբայրներս, այսօրվա քրիստոնյաներիս ենք նայում, ես ինձ էլ եմ նայում, մնացածին էլ, մենք ոչ միայն մեզ չի բավարարում այն պատիվը, որ Աստված տվել է մեզ, մենք նոր պատիվներ ենք փնտրում, նոր տեղեր ենք ուզում, ուզում ենք բարձրանանք, ուզում ենք ինչ-որ պաշտոնել գրավենք, որ մերը չի, մենք անընդհատ պատիվների ենք ձգտում, եւ մենք սա ուղղակի ձևը մեր քթից բռնած տանում է, Մովսեսի ժամանակ Կորխը, Դաթանը եւ Աբիոնը ինչ ուզեցին, ավելի պատիվ, իրանք ղևի ցեղից էին, քահանայական ցեղից, ասին Մովսեսն ո՞վ է, Ահարոնով է, որ ինքը պետք է քահանապետ լինի, մենք էլ ենք Աստծո ժողովուրդ, մենք էլ կարող ենք քահանալ ենք, եւ ինչ եղավ, այո, ողջ ճնգան գետինը պատրվեց իրանց ամբողջ ընտանիքով, իրանք ամբողջությամբ մտան դժոխքը, սա մի ուղի է մեզի ցույց տալիս, որ մենք պատիվներ փնտրելով գնում ենք դժոխք, միթե ձեր պատիվը, մեր պատիվը մեզ հերիք չի, որ մենք հասարակ մարդիկ լինելով դարձել ենք Աստծո որդի, միթե որ մենք ստեղ նստած ենք, էսի մեզ պատիվ չի մեզ համար, որ Աստված մեր մեջ ներկայ է, այսօր աշխարհում մարդիկ գնդեղ ֆրֆռում են, ես ինչ անեմ, ում մեջ է Աստված, ահա մեր մեջ է Աստված, միթե այս պատիվը մեզի ավելի պատիվ ենք ուզում, սրանից ավելի ինչ պատիվ պետի լինի, Աստված մեր մեջ ներկա, իսկ մեր այդ պատիվներ փնտրելը մեզ դժոխք է տանելու, սիրելի քույրերս, եղբայրներս, շատ ուշադիր լինենք այս բանի համար, այսօր մենք աշխարհային քրիստոնյաներ ենք, աշխարհի գաղափարներով քրիստոնյաներ ենք, միշտ մեր եկեղեցու հայրերը մեզ սովորացնում են, ասում են փախեք պատիվներից, փախեք հպարտությունից, փախեք ամեն տեսակի այսպիսի բաներից, որ կարող է ձեր անձը բարձրանա, ձեր անձը փառավորվի, եւ մենք նորից վերադառնում ենք Հիսուսի այս խոսքին, Երանի հոգիով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի թագավորությունը, ի՞նչ է երկնքի թագավորությունը, երկնքի թագավորությունը Հիսուսը ինքն է, ով որ Հիսուսը ունի, երկնքի թագավորությունը իր մեջ է, ընդունել ես Հիսուսին, երկնքի թագավորությունը քո մեջ է, ինչի՞ տա պետք ստեի թագավորությունը, ինչի՞ տա պետք, որ քեզ ասեն մալադեց, Վարդան եղբայր, լավ քարոզեցիր, ասենք չասին ինչ, կամ ասին ինչ, եթե Հիսուսը իմ մեջ է,
Եթե երկնքի թակավորությունը իմնա, ի՞նչ պետք է այս երկրի բաները, այսպիսի բաները։ Բայց հիմա կասեք, բա ո՞նց է, քարոզիչներ կան, բանը, քահանաներ կան, եպիսկոպոսներ կան։ Սա մեր գործը չի, սա Աստված ում կանչում է, նրան էլ օրհնում է, նրան էլ նշանակում է։ Իսկ այն մարդիկ, որոնք իրանց պաշտոնի մեջ չեն, այլ տարբեր տեսակի աշխարհային մեթոդներով, կաշառքներով, եսիմինչերով ուզեցել են պատիվ ստանան և բարձրանան այս աստիճաններով, իրանք ընդունելու են դժողքի ամենախորը տեղերը։ Եվ շատ վտանգավոր է քարոզիչ լինել, շատ վտանգավոր է քահանա լինել։ Եվ մենք ամեն օր ձեր համար աղոթում ենք, բայց դուք պետք է մեր համար աղոթեք ամեն օր, որտեղ սատանան ընկնում է հայտնի մարդկանց ընտանիքների ետևից, քարոզիչը քարոզում է, սատանան ընկնում է իր ետևից, իրան ոչնչացնելու, իր երեխեքին մեղքի մեջ գցելու համար։ Եվ ձեր պարտականությունն է աղոթել մեր համար։ Մի մտածեք, որստեղ կանգնում խոսում ենք, մենք ձեզնից լավն ենք, մենք շատ վտանգավոր վիճակի մեջ ենք, որովհետև ուզես թե չուզես պատիվ ես ստանում։ Սուրբ Գիրքն էլ ասում է, պատիվ տվեք խոսքը քարոզողներին և այլն, բայց այս պատիվը մեզ կարա դժոխք տանի։ Դրա համար դուք պատիվ եք տալիս, թե չեք տալիս, կամ ձեզ պատիվ են տալիս, թե չեն տալիս, միշտ հիշեք, ամենամեծ պատիվը, որ հնարավոր է այս երկրի վրա, և ընդհանրապես ամենամեծ պատիվը, որ հնարավոր է երբևէ, սա Աստծո անունով կոչվելն է։ Մենք քրիստոնյա ենք, չէ՞ կոչվում, Քրիստոսի անունը մեր վրա, սա ինձ մեծ պատիվ, ի՞նչ եք ուզում, ի՞նչ ուզում ես եղի, ո՞նց ուզում ես մտածի։ Մեկա, մեռնելու ես, մերկ մտել ես երկիր, մերկ էլ դուրս ես գալու ես երկրից, բայց երանի են մարդուն, ով ես երկրի վրա աղքատ կապրի, հոգով աղքատ կլինի, բայց կհարստանա Աստծո ուզածով, կհարստանա խոնարհությունով, սիրով, ողորմությունով, աստվածային բոլոր տեսակի շնորներով, բոլոր տեսակի առաքինություններով, իսկ կաղքատանա ամեն տեսակի մեղքերից, ամեն տեսակի նախանձներից, հպարտություններից, փառասիրություններից, պատիվներից, կմերկանա, որպիսի խոնար, Աստծո նման, Հիսուսի նման, հեզ և խոնար ապրի իր կյանքը այս աշխարհի մեջ։ Ես, վերջացնելով այս փոքրիկ պատգամը, ես չեմ մտածում, որ եսի լսեցիք, հիմա գնալու ենք բոլորս մի անգամից խոնարհվենք, մտնենք երկնքի արքայություն։ Ես շատ քարոզներ եմ լսել, սրանից էլ շատ ավելի ընտիր, և նույնիսկ շատ մարդիկ, որ քարոզել են, սրանից էլ ավելի ընտիր, այսօր մեր հետ չեն, թողել են, հեռացել են Աստծուն։ Խոսքը կապ չունի, կյանքն է կարևոր, բայց ես խոսքը Աստծո խոսքն է, ինչ որ ես ձեզ ասեցի, գնացեք և սկսեք քայլել, այդ աստիճանը հիշեք, երկրից դեպի երկինք, և միայն խոնարհությունն է, միայն խոնարհությունն է, որ սկսում է այդ բանը։ Ուրեմն, եթե դու խոնարհություն չունենաս, Աստծո խոսքը անգին իմանաս, ամենամեծ գիտությունը ունենաս, ամենամեծ երաժիշտը լինես, ամենալավ երգիչը լինես, ամենաուժեղ քարոզիչը լինես, եթե դու խոնարհություն չունես, սա աղբա, ոչնչությունը։ Ամենամեծ հավատի հերոսները, Աբրահամը օրինակ, ասում էր, ես հողում օխիր եմ, երբ որ Աստծուն հանդիպեց։ Սողոմոն իմաստունը, որ ամենաիմաստունն էր և ամենահարուստն էր աշխարհում, ասում էր, մարդը ինչ է, մարդը ունայնությունը, այսինքն ոչնչություն։ Պետրոս առաքյալը ասում է, մարդու ամբողջ փառքը խոտի նման է, իսկ ասում է, խոտել չի, է, խոտի նման է, նույնիսկ խոտել չի, խոտի նման է մեր ամբողջ փառքը։ Այսպես հավատի հերոսները, որ հասել են մեծագույն նվերների Աստծո կողմից, ամենախոնարն են եղել, և Հիսուսը, որպես մեր հավատի կատարողը և առաջնորդը, ամենախոնարն էր, հափշտակություն չհամարեց Աստծու հավասար լինելը, հապա իր անձը խոնարացրեց, ունայնացրեց, դարձավ մեր նման, վերցրեց մեր մեղքերը, մեռավ խաչի վրա, որպեսզի ես ու դու կյանք ունենենք։ Ո՞վ ենք մենք, որ չխոնարվենք Աստծո առաջ, ո՞վ ենք մենք, որ մտածենք մենք ինչ-որ բան արժենք, ինչ էլ որ արժենք, սա միայն Հիսուսն է մեր մեջ։ Ուրեմն, սիրելիներս, երանի հոգով աղքատներին, աղքատացեք, թողեք ձեր գաղափարները, թողեք ձեր մտքերը, նույնիսկ եթե դրանք կրոնական մտքեր են, նույնիսկ եթե ձեզ ճիշտ են թվում, նույնիսկ եթե ամբողջ աշխարհը ձեզ խրախուսում է, ասում է, մալադեց, ճշմարտությունը, Հիսուսի անունը ճշմարտություն էր, ճշմարտությունը ասում է, միակ երանին, միակը չէ, ինը երանի է, բայց ես առաջինի մասն եմ խոսում, միակ երանին սա է, երանի խոնարհներից, երանի հոգեով աղքատներից, որովհետև ձերն է երկնքի թագավորությունը։ Թող Տերը տա, որպեսզի բոլորս մտնենք երկնքի թագավորություն ու փառավորենք իր սուրբ անունը, ամեն։